Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է հոկտեմբերի 10-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, լուսնի դիրքը հանկարծակի փոփոխություններ կբերի ձեր կյանք։ Նաև հոգ տարեք ձեր առողջության մասին, ուշադրություն դարձրեք վնասվածքներին, խնդիրներին, նաև կոնֆլիկտներին։ Օրվա ընթացքում փորձեք չծանրաբեռնել ձեր մարմինը։ Երեկան ավելի լավ է տանը անցկացնեք ձեր ընտանիքի հետ միասին։ Ձեր հաջողակույնը դա կարմիրն է, իսկ ժամը 19:00-ից մինչև 20:00։ Տղամարդկանց համար բավականին փոփոխություններ կարող են այսօր լինել, կարծես թե ձեր կյանքում նոր փուլ եք մտնում։ Ամեն ինչին պետք է սկսեք վերաբերվել շատ պատասխանատու։ Կանանց համար այսօր կարող է հանդիպեք այնպիսի մարդու, ում հետ շփումը վաղուց դադարել էր։ Փորձեք հարաբերություններում լարվածություն չմտցնել, քանի որ դա շատ շուտ չի բարելավվի։ Եվ տվյալ անձնավորության հետ խոսելուց, զրուցելուց պետք է մի քիչ զսպված լինեք։ Մի բողոքեք, մի դժգոհեք։ Այդպես կթուլացնեք միայն ձեր դիրքերը։ Նաև պետք է լուծեք այսօր բարդ հարցերը։ Սիրային հարցերում մի փոքր լարվածություն կա զուգընկերների միջև։ Դուք ասես ամբողջովին տրվել եք ձեր զուգընկերոջը և մոռացել եք ձեր մասին։ Մտածեք ձեր կյանքի և հոբիների մասին։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր մասնագիտական ոլորտում նոր ծանոթություններ կունենաք։ Եթե վստահ եք, որ ինչ-որ մեկը կարող է օգնել ձեզ լուծել ձեր խնդիրը, փորձեք ընկերական հարաբերություններ ստեղծել տվյալ մարդու հետ։ Լավ օր է, որպեսզի կարիերան ձեր զարգացնեք և լրացուցիչ եկամտի աղբյուրներ գտնեք, նաև ովքեր որ բիզնես ունեն, նրանք ընդլայնման համար։ Եթե որևիցե ազդեցիկ մարդ կփորձի ձեզ օգնել, ապա ընդունեք այդ հնարավորությունը։ Նաև այսօր խուսափեք որևիցե ներդրումներից։ Եթե ինչ-որ առողջական հետ կապված խնդիրներ կային, ապա այսօր կզգաք, որ ամեն ինչ դեպի լավն է գնում։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բարենպաստ օր է, քանի որ լուսնի դիրքը ձեզ օգնում է ձեր մասնագիտական ոլորտում։ Եվ ձեր հույսը այսօր մի դրեք ոչ ոքի վրա, ոչ ճակատագրի, ոչ սիրելիների։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առօրյա գործերի, նաև մաքրությանը։ Այսօր խուսափեք վարդագույն կրելուց, և ձեր բարենպաստ ժամն է առավոտյան 10-ից մինչև 11:30-ը։ Տղամարդկանց համար օրվա առաջին կեսին կարող եք աշխատանքը փոխելու լավ առաջարկ ստանալ։ Կարող եք այն ընդունել, որովհետև դա հիանալի առաջարկ է։ Դուք բավականին փորձ ունեք նման գործեր անելու համար։ Իսկ կեսօրից հետո արդեն մտածեք ձեր առողջության մասին։ Եվ փոխեք ձեր շրջապատը, նաև երեկոյան արդեն ձեր սիրելիների հետ եղեք։ Կանանց համար այսօր մեծ պահանջարկ ունենաք, ամբողջ օրը բոլորը հանկարծ կարիք ունեն և ձեր աջակցության, խորհրդի և նաև օգնության։ Գոհ կլինեք այդ ուշադրությունից և կարձագանքեք այդ խնդիրներին։ Աշխատեք խուսափել ընտանիքում բոլոր տարաձայնություններից։ Եղեք ջերմ, մեղմ, նաև համբերատար։ Երեկոյան ավելի հանգիստ կլինի։ Սիրային հարցերում չգիտես ինչու ավելի շատ մտածում եք ձեր սիրելի առողջության մասին, քան ձեր հարաբերությունների մասին։ Այսօր մի փոքր կարող են ուշադրության կենտրոնում լինեք և այդ հայացքները ավելի անկեղծ ընդունեք, ոչ թե կասկածեք, թե ինչ են այդպես նայում։ Ֆինանսական և աշխատանքային առումով բարենպաստ օր է, բավականին ակտիվ կաշխատեք։ Ուշադրություն դարձրեք նաև առաջարկներին, որը որ կստանաք այդ օր, միգուցե ինչ-որ մի բան փոխվի դրանից ձեր կյանքը դեպի լավը։ Եվ աշխատեք այսօր շատ չծախսել։ Ոմանք կարող է բարեգործություններ անեն, նաև կամավոր ծառայություն մատուցեք։ Ձեր ֆինանսական ֆինանսները գումարներով կօգնեք մեկ այլ մարդկանց։ Առողջության հետ կապված ինչ-որ լուրջ խնդիրներ չկան։ Հարգելի եկվորյակներ, ամեն ինչ ձեզ համար այսօր մի տեսակ շատ արագ տեղի կունենա։ Եվ եթե այսօր ինչ-որ գործի տրամադրություն չունեք, դա մի կողմ դրեք։ խուսափեք նաև ավելորդ կոնֆլիկտներից։ Եվ օրվա ընթացքում նաև հիշեք ձեր ընտանիքի անդամներին, զանգահարեք նրանց։ Եվ լուսնի դիրքը ձեզ կօգնի, որպեսզի առաջ շարժվեք, արագանեք և նաև ավարտեք այն, ինչը որ կիսատ էր մնացել։ Ամեն ինչ հետ արագ ավարտեք ձեր գիտելիքների շնորհիվ, ձեր ունակությունների շնորհիվ, բավականին ինքնավստահ կլինեք ավարտելուց հետո։ Եվ ավելի լավ կատարելու համար այդ գործերը կարող եք անել ժամը 14:15-ից մինչև 15:50, և ձեր հաջողակույնը գինու կարմիրն է։ Տղամարդկանց համար մի փոքր ավելի ուշադիր պետք է լինեք ձեր աշխատանքին, ձեր այն ինչ որ անում եք այդ գործընթացին, հնարավոր են լուրջ խնդիրներ,
որոնք որ կարող եք եւ դուք դժգոհ եք եւ խնդիրներ առաջանա եւ ձեր տնօրինությունը եթե ինչ որ մեկի մոտ եք աշխատում։ Պետք չէ նոր նախագծերի վրա սկսեք աշխատել այսօր։ Ավարտեք այն, ինչ որ մնացել է։ Օրվա վերջում ժամանակ հատկացրեք ձեզ։ Կանանց համար ավելի լավ կլինի, որ դուք անհատապես աշխատեք ձեր աշխատանքի վայրում։ Որովհետև կարող է, եթե իրենցից կախման մեջ լինեք, կարող է փոխվել ձեր պլանները եւ չկարողանաք անել այն, ինչ որ անում եք։ Երեկոյան կարող է անսպասելի հյուրեր ունենաք։ Սիրային հարցերում օրը բավականին բարենպաստ է, ամեն ինչ նորմալ է։ Հավանական է նաև նոր հաճելի ծանոթություններ հակառակ սեռի հետ, որոնք արդեն ռոմանտիկ հանդիպումներ կսկսվի ձեզ մոտ եւ սիրային ժամադրություն։ Միայն ընտանիքում ուշադիր եղաք, որպեսզի մի փոքր լարվածություն չառաջանա, նաև ովքեր որ վաղուց արդեն շփվում եք իրար հետ։ Աշխատանքի եւ ֆինանսների համար օրվա առաջին կեսը բարենպաստ է, որպեսզի բավականին շատ աշխատեք։ Նաև բիզնեսի վերակազմավորման համար է հիանալի։ Ձեր ֆինանսական վիճակը կայուն կլինի։ Միայն մի փոքր այդ եկամուտները կարող են չավելանալ։ Եթե ցանկանում եք աշխատել կամ լրացուցիչ աշխատանք եք դա ձեզ համար կամ ինչ-որ նախագծեր ունեք արտերկրի հետ կապված, ապա ճիշտ ժամանակն է դրանք իրականացնելու համար։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, այդպես գլոբալ։ Հարգելի առուցներ, լուսնային դիրքից կարող է մի փոքր հաճախակի փոփոխվի ձեր տրամադրությունը եւ հոգեպես կարող եք ճնշված զգալ, միայնակ զգալ։ Եվ փորձեք այդ ձեր էմոցիոնալ վիճակը ուրիշներին ոնց որ չտարածել, որովհետև հնարավոր են նաև փչացնեք ձեր հարաբերությունները։ Եթե ինչ-որ խնդիրներ ունեք, ապա հետաքննեք այդ պատճառները, նավրը որ տեսնեք, որ ինչ-որ սխալներ կան։ Երեկոյան ժամը 16:15 րոպեից մինչև ժամը 18:00 ձեզ համար հաջողակ ժամ է եւ գույնը երկնագույնը։ Տղամարդկանց համար կարող եք հանդիպել ձեր հին ընկերներին, ձեր մտերիմներին եւ լավ ժամանակ անցկացնեք։ Միայն ուշադիր եղեք, սիրելիի հետ կարող են տարաձայնություններ լինել եւ որոշակի լարվածություն։ Եվ եթե նման բան կլինի, դուք առաջինը եղեք, ով որ առաջարկեք զինադադար, որ չվիճեք։ Կանանց համար այսօր կլինեք բավականին եռանդով լի։ Հոգ տարեք նաև ձեր առողջության մասին։ Կարող եք այցելել սպորտի, նաև գնալ ինչ-որ յոգայի դասերի։ Օրվա մնացած մասը կարող եք ինչ-որ խնջույք կազմակերպել, զբոսնել։ Նաև կարող եք մեքենայով գնալ կարճ ճամփորդության։ Այդպես երևի հենց միանգամից ձեր վարելու հմտությունները կբարելավեք։ Սիրային հարցերում մի զսպեք ձեզ եւ արտահայտեք ձեր բոլոր զգացմունքները ձեր սիրելիի հանդեպ։ Պետք է ձեր սիրելին իմանա, որ դուք սիրում եք իրան, թե չէ ոնց որ անդադար թյուրիմացություններ է լինում եւ վեճեր։ Եթե միայնակ եք, ապա այսօր հնարավորություն ունեք գտնելու ձեր երկրորդ կեսին։ Եղեք ավելի համարձակ, եթե նման ինչ-որ մեկին կծանոթանաք։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերով հնարավոր է ոմանք բավականին շատ այսօր զբաղվեն իրենց գործերով, բավականին կարող են խնդիրներ լինեն եւ պետք է զբաղվեք ավելի շատ դրանցով։ Եվ այստեղ արդեն ոմանք կարող են հետաձգել իրենց ժամանցը նաեւ ընկերների հետ հանդիպումը, որպեսզի անեք այդ գործերը։ Որոշ գործընկերներ, ձեր գոհեկաները կարող են փորձել ձեզ շփոթեցնել։ Լսեք ձեր ինտուիցիային։ Նաև մի տրվեք սադրանքներին, որպեսզի չփչացնեք հարաբերությունները ձեր աշխատանքի կազմում։ Նաև ժամանակ տրամադրեք, որպեսզի այդ նոր հմտությունները ձեռք բերեք, նոր այդ տեխնիկական ինչ-որ հարցերը, որպեսզի իմանաք ամեն ինչից։ Ինչ վերաբերվում է ձեր աշխատանքին, մի փոքր կարող են ֆինանսները, եկամուտները դանդաղաց լինեն այս ընթացքում։ Եվ այնտեղ, որտեղ որ ներդրել եք, կարող եք զգալ, որ քիչ է եկամուտը, բայց մի անհանգստացեք, ամեն ինչ հետո քիչ-քիչ կնորմալանա։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի առյուծներ, այսօր պետք է բավականին ակտիվ լինեք, մի նստեք տանը, դուրս եկեք մարդկանց մեջ։ Ոմանք կարող է հաճելի ծանոթություններ ունենան, ռոմանտիկ հանդիպումներ։ Նաև հնարավոր է հանդիպեք ձեր հին ընկերներին։ Օրվա ընթացքում փորձեք լինել պատասխանատու եւ ճշտապահ։ Լուսնի դիրքը ոմանց մոտ կարող է տրամադրության փոփոխություններ առաջացնել, նաև հիասթափություն, ինչ որ մարդկանց կողմից էլ նաև դավաճանություն։ Շատ բան մի ասեք ուրիշներին, դրանից էլ հենց այդպես է լինում, որովհետև շատ է կիսում, շատ բան են իմանում։ Ձեր այսօրվա հաջողակ գույնը դա էլեկտրիկ կապույտն է, իսկ ժամը առավոտյան 10-ից մինչև 11:30 րոպեն։ Տղամարդկանց համար այսօր կարող եք ընդհանուր թուլություն եւ գլխացավ զգալ։ Նա ավոր են նաև ինչ-որ վարակի չիվանդություններ։
Մրսածություն։ Օրվա ընթացքում ոնց որ ավելի շատ զբաղված կլինեք ձեր առողջական վիճակով։ Կանանց համար պետք է հիշեք, որ լռությունը ոսկի է։ Եթե դուք հավատարի մնաք հենց այդ կանոնին, ապա այդ ձեր շուրջը, որ պտտվում է ինչ-որ բաներ, դրանք ամբողջովին կգոլորշյանան, ինչպես որ հայտնվեցին, այդպես որ արեք կգնան։ Մարդկանց թեկուզ, եթե զգում եք, որ կպչունեն, ապա պատասխանեք կարճ և հստակ։ Նաև կարող եք ամեն ինչ կատակի վերածելով պատասխանել։ Սիրային հարցերում ձեր մոտ աննշան վեճը ձեզ կստիպի նորովի նայել ձեր կյանքին։ Կարող եք սկսել նաև գնահատել ձեր կողքը, ձեր կողքի մարդուն, ով որ ձեր հանդեպ հոգատար է։ Երջանիկ ընտանիքը նա է, երբ որ երկուսն էլ ընդունում են միմյանց և նայում են նույն ուղղությամբ։ Եվ ուշադիր լսեք, թե ինչ է ուզում ասել ձեր զուգընկերը։ Միգուցե նաև կողքից ձեր ընկերը միջամտի, որպեսզի չհավատաք կամ չվստահեք իր ասածներին, բայց ավելի լավ է դուք լսեք միայն ձեր զուգընկերոջը։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեր կարիերան ճիշտ եք գնում, քիչ-քիչ եք գնում առաջ, նաև չեք ուզում թռնել ձեր իսկ վրայով, ամեն ինչը այդպես դանդաղ, քիչ-քիչ կարող եք հասնել ձեր ուզած աշխատանքի արդյունքին, նաև ձեր կարիերայի արդյունքին։ Պարզապես արագ մի արեք, եթե արագ ուզում եք հասնեք ինչ-որ մի գագաթին, օրինակ նստեք ինչ-որ մի պաշտոնի կամ ինչ-որ մի տեղ, ապա պետք է հասկանաք, որ կարող եք նույնքան արագ ընկնել, ինչքան որ արագ բարձրացեք։ Ձեզ կարևոր շատ մեծ պարտականություն կվստահեն աշխատանքի վայրում։ Պետք է կարողանաք առաջնորդել ուրիշներին։ Ոմանք նաև կարող են այսօր նվիրատվություններ անել, ինչ-որ բարեգործական կազմակերպության հետ աշխատեն, կամ նաև ոմանք կարող են իրենց զուգընկերոջը ինչ-որ նվերներ գնել։ Առողջության հետ կապված այն էր ինչը, որ ես ասեցի, դա տղամարդկանց էր վերաբերվում, իսկ ընդհանուր առմամբ այդպես մեծ շատ վատ առողջական խնդիրներ չկան։ Հարգելի կույսեր, այսօր մի փոքր հանգիստ եղեք, ավելի այդպես ֆիզիկապես ակտիվ մի եղեք, նաև օտարների հետ շփումներից մի քիչ զգուշ եղեք։ Եվ եթե կա ձեր աշխատավայրում ինչ-որ մեկում, որ այդքան է չեք սիրում, կարող ենք առաջարկի, այսինքն իրեն օգնություն հարկավոր լինի, դուք չօգնեք և ինչ-որ կոնֆլիկտներ լինեն, բայց դուք արդեն չեք հաղթի։ Նաև խուսափեք նոր ծանոթություններից։ Օրվա ընթացքում ժամանակ առ ժամանակ հնարավոր են գլխացավեր։ Ձեր աշխատավայրում կկարողանաք հասնել բարձրունքներին։ Այսօր խուսափեք նարնջագույն երանգից և ձեր կարևոր գործերը արեք 15-15 րոպեից մինչև 16-15 րոպեն։ Տղամարդկանց համար մի փոքր էմոցիոնալ անկայուն վիճակ կլինի ձեզ մոտ։ Սիրային հարցերում էլ կարող են ինչ-որ փորձառություններ, փոփոխություններ լինել, սխալներ, թյուրիմացություններ, ինչ-որ իրադարձություններ։ Եթե պլանավորել եք ճամփորդության գնալ, ապա ավելի լավ է հետաձգեք այն։ Մասնագիտական ոլորտում կարող են ինչ-որ խնդիրներ առաջանալ, որը որ բավականին ուշադրություն է պահանջում։ Կանանց համար այսօր օրը ոնց որ կախված կլինի ձեր տրամադրությունից։ Կարող է ձեզ թվալ, որ ամեն ինչ ինչ-որ ձախողվում է, ձեր կյանքը ձախողվում է, աշխարհում ամեն ինչ ձեր դեմ է, խոճապի մի մատնվեք, պետք է ուղղակի հանգստանալ և վերջ։ Երեկոն հանգիստ անցկացրեք, հանգստ միջավայրում։ Սիրային հարցերում անմոռանալի արկածներ են սպասվում, ոմանց համար դա կարող է լինել ինչ-որ տոնական սիրավեպ, կարող ձեր ինչ-որ առիթեք նշում, ոմանց համար դա ռոմանտիկ հանդիպում սիրելիի հետ։ Եվ լսեք ձեր ավակ սերնդի ներկայացուցիչներին, նրանց կյանքի փորձը ձեզ էլ բավականին հարկավոր կլինի։ Ֆինանսական և աշխատանքային առումով դուք բավականին պրոֆեսիոնալ եք և դա ոնց որ սահմաններ գոյություն չունի։ Դուք կարող եք այդ ձեր պրոֆեսիոնալիզմով բացել ցանկացած դուր։ Շարունակեք այդպես և կհասնեք բարձրունքներին։ Օրը նաև հարմար է նոր ինչ-որ մարզումներ սկսելու, մասնագիտական դասընթացներ անցկացնելու, նաև խորացված ուսուցման համար։ Ովքեր որ բիզնես ունեն կամ ինչ-որ մի տեղ ներդրում եք արել, ապա բավականին գումար է ետ եկել կամ արդյունքը շատ եք տեսել և դա ուզում եք կիսել ուրիշների հետ։ Դուք սիրում եք ուրիշներին տալ, դրա համար էլ կյանքը նորից ետ է վերադարձնում ձեզ։ Առողջության հետ կապված լուրջ խնդիրներ չկան, միայն այդ գլխացավերն են։ Հարգելի կշերքներ, մի վախեցեք ձեր ճանապարհին առաջացած ցանկացած խոչընդոտներից։ Ձեր մտերիմ մարդկանցից մեկը կօգնի ձեզ հաղթահարել դրանք։ Եթե բիզնեսում ինչ-որ բարդ խնդիրներ են առաջացել, բարդ իրավիճակ է ստեղծվել, ապա կողքից նայեք ձեր խնդիրներին։ Մի կողմ դրեք ձեր բոլոր էմոցիաները։ Օրը բարենպաստ է ձեր անձնական կյանքին վերջնական ոնց որ հստակ լուծում տալու համար։
Ոմանք էլ ովքեր որ նոր ռոմանտիկ հարաբերությունների մեջ է, այսօր կցանկանաք ձեր այդ հարաբերությունները ավելի լուրջացնել։ Ձեզ համար հաջողակ գույնը դա կանաչն է, իսկ ժամը 16:30-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար օրը շատ բարենպաստ է նոր գործնական կապեր հաստատելու համար։ Դա ձեզ համար հիանալի է։ Անձնական հարաբերություններում ձեզ կարող ինչ-որ իրադարձություններ սպասվել, որից հետո արդեն կմտածեք սեփական ընտանիք կազմելու մասին։ Խորհուրդ հարցրեք նաև ձեր ընտանիքից։ Կանայք այսօր խուսափեք ցանկացած վեճերից, կոնֆլիկտներից, մի մասնակցեք բամբասանքների այդ տարածմանը։ Կարող եք անիմաստ ժամանակ կորցնել և հայտնվել ինչ-որ անիմաստ բաների մեջ։ Եթե ձեր էմոցիաները չթուլացնեք, ապա աշխատանքը նորմալ կանցնի մինչև վերջին րոպեն։ Սիրային հարցերում, ովքեր որ ընտանիք են, ուշադիր եղեք, որպեսզի կոնֆլիկտներ չառաջանան, թյուրիմացություններ, այսինքն ոչ թե կոնֆլիկտներ։ Եվ մի փորձեք շատ արագ փոխել ձեր կարծիքը ձեր երկրորդ կեսի մասին։ Ոմանք կարող են հոգնել այդ ռոմանտիկ իրավիճակից, այդ առօրյայից, կվոծանրանակ և դուրս մարդկանց հետ շփվելու համար։ Եթե մի փոքր վատառող չեք, ապա ձեզ մոտ ամեն ինչ նորմալանում է։ Ֆինանսական և աշխատանքային առումով շատ ուշադիր եղեք ձեր ֆինանսներին, կարող են կորուստներ լինել։ Եվ փորձեք հեռու չմնալ ձեր բիզնես գործընկերներից, հա, կապը պահպանեք։ Ինչ որ եթե գործ կա, որը որ չեք կարողանում ավարտել կամ չեք ավարտել, պետք է փոխեք ձեր մոտեցումը այդ գործին կամ նաև ռազմավարությունը։ Եթե ուրիշներին բարին եք արել, ապա այդ ամենը կվերադառնա ձեզ ֆինանսական ուղիներով։ Առողջության հետ կապված այդպես լուրջ խնդիրներ չկան, միայն շատ եք էներգիա տալիս, ինչ որ մի բան դժվարությունները հաղթահարելու և նաև ձեր բուրըն գրաֆիկից կարող է դա լինել, կարող ուղղակի հոգնեք, ուրիշ այդպես առողջական խնդիրներ չկան։ Հարգելի կարիչներ, լուսնային այս դիրքից մի փոքր կարող են առողջական խնդիրներ առաջանալ կամ ձեր առողջական վիճակը ձեզ կարող է հիասթափեցնել, նաև ուշադրություն դարձրեք ձեր քրոնիկ հիվանդություններին, կարող են հիշեցնել դա իրենց մասին։ Տրամադրությունը կարող այդ դեպքում արդեն իսկ փոխվել և նաև փորձեք չբախվել ձեր տնօրինության հետ, ովքեր որ աշխատում են։ Եվ ձեր ծնողները կամ ովքեր որ ավակ են, հա, ավակ սերնդի ներկայացուցիչները կարող են խանգարել ձեր ծրագրերի իրականացմանը։ Կարևորը մի հանձնվեք, եթե ինչ-որ մի բան ձեր օգտին չընթանա, պետք է հասկանաք, որ խնդիրները մեր կյանքի մի մասն են կազմում։ Այսօր խուսափեք սև գույն կրելուց, նաև իսկ բարենպաստ ժամը դա մինչև ժամը 16:00 է։ Տղամարդկանց համար շատ մի վստահեք այսօր ուրիշներին, եթե հատկապես խոսքը գնում է ինչ-որ ընկերության կառավարմանը կամ ֆինանսական վիճակի, այդ ինչ-որ գումարների հետ կապված։ Նաև մի լսեք այդպես ձեր ընկերոջ խորհուրդները, եթե անգամ դա ձեզ հիմա պետք է։ Նաև կարող այսօր տեսնեք մարգարեական երազ։ Կանանց համար, եթե դուք գնում եք կամ պլանավորել եք գնել անշարժ գույք կամ գործարքի մեջ եք, կամ ինչ-որ մեծ գնում, մեկ այլ բան եք ուզում գնեք, ապա ուսումնասիրեք բոլոր փաստաթղթերը նախքան դրանց լրացնելը։ Այնտեղ կարող է սխալ լինել, որը որ շատ մեծ գումար կարժենա։ Սիրային հարցերում ավելի շատ ուշադրություն կդարձնեք ձեր աշխատանքին, քան ձեր երկրորդ կեսին։ Մի տեսակ ամբողջ օրը դժգոհ կլինեք և անդադ կքննադատեք ձեր զուգընկերոջը։ Եվ ձեր սիրելին չի կարողանա հասկանալ ձեզ։ Նրան կարող է թվալ, որ դուք շահագործում եք իրեն և հրամայում։ Կարող եք շատ բանի հասնել այսօր, բայց ոչ հակառակ սեռի հետ շփվելու հարցում։ Ոմանք կարող են ինչ-որ գնումներ կատարել իրենց զուգընկերոջ համար։ Ոմանք նաև կարող են գնալ մերսման, ինչ-որ հաճույքների համար կարող եք ծախսել գումարներ։ Ֆինանսական և աշխատանքային առումով հնարավոր են անսպասելի եկամուտ, ոմանց համար նաև ժառանգություն, ոմանց համար նաև ապահովագրական վճար կարող եք ստանալ։ Լավ կլինի, որ շահութաբեր ներդրումներ կատարեք։ Եվ եթե ցանկանում եք մեքենա գնել, անշարժ գույքը, ինչ-որ տեխնիկա, ինչպես որ ասեցի, ուշադրություն դարձրեք փաստաթղթերին, բայց ինքը ընդհանուր առմամբ բարեհաջող օր է դրանք գնելու համար, ուղղակի պետք է ուշադրություն դարձնեք փաստաթղթերին, հենց այնպես մի ստորագրեք։ Եթե նաև երկար ժամանակ անհանգստացած էիք առողջական խնդիրներով, ապա այսօր նույնպես հնարավորություն կունենաք գումար ծախսելու ձեր առողջության համար։ Ոմանց համար նաև հնարավոր են կարիերայի աճ, առաջխաղացում։
Առողջության հետ կապված, եթե գնացել եք հետազոտման կամ գնալու եք, ապա ինչ որ լուրջ հիվանդությունները, եթե վաղ հայտնաբերեն, ապա ամբողջությամբ կարող եք բուժել դեղորայքներով եւ նաեւ սննդակարգի ինչ որ փոփոխություններով։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Հարգելի աղեղնավորներ, որոշ հանգամանքներ այսօր կարող են ձեզ տանել շփոթություն։ Նաև կարող են խուճապի մտնվեք։ Փորձեք հնարավորինս արագ հավաքվել, հա, ինքներդ ձեզ հավաքեք։ Պետք չէ նաև հեշտ գումարի հետևից այսօր ընկնել։ Հրաժարվեք կասկածելի առաջարկներից։ Եվ հոգ տարեք ձեր առողջության մասին, որպեսզի չհիվանդանաք։ Այսօր կարող եք ձեզ մոտ պահել ոսկե դեղինը եւ ժամը բարեհաջող դա 18:30-ից մինչեւ 20:00-ն է։ Տղամարդկանց համար մի փոքր կարող է բարդոր լինել եւ անձնական կյանքում եւ մասնագիտականում, բայց մի անհանգստացեք, կարող եք շատ արագ փոփոխել դրանք, այդ դա սխալները կարող եք արագ փոխել, որոնք որ կարող են առաջանալ ձեր աշխատանքում։ Բայց պատասխանատվություն մի կրեք նոր գործեր վերցնելու համար։ Այդպես կարող եք ֆինանսապես ուղղակի ձախողվել։ Իսկ երեկոն անցկացրեք սիրելիի հետ։ Կանանց համար մի փոքր եւս կարող են խնդիրներ առաջանալ աշխատավայրում, դա լուսնի դիրքից է։ Մի հուսահատվեք, ամենակարևորը։ Եվ մտածեք ձեր առողջության մասին, ընդունեք վիտամիններ, հոգ տարեք նաեւ ձեր սննդակարգի մասին եւ հրաժարվեք վատ սովորություններից։ Սիրային հարցերում ժամանակն է, որպեսզի չվախենաք, դադարեք վախենալուց եւ ավելի բաց լինեք ձեր զուգընկերոջ հետ։ Ոմանք երկար ժամանակ է ինչ-որ խոսակցություններ ունեն։ Այդ դա կարող է, հա, փոխվել։ Այսինքն կարող է վիճեք եւ վիճելու ընթացքում վերադառնաք այն ձեթ հարցին, որը որ երկար ժամանակ խոսում էիք։ Ովքեր որ նոր են հանդիպում, ապա կարող ցանկանաք ժամանակ անցկացնել ձեր սիրելիի հետ, գնաք կտրվեք ամեն ինչից, բոլոր ստրեսներից։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերում այսօր ֆինանսական ցանկացած գործակ այսօր լավ կլինի, օրը հաջող է, նաև եկամտաբեր։ Ստուգեք միայն մուտքային տեղեկատվությունը։ Կարող է ստուգած չլինեք եւ հետո արդեն ձեր տնօրինությունը դժգոհ մնաց, այսինքն ինչ-որ բան կարող ասած լինել։ Եվ գործընկերների հետ եղեք հավատարիմ եւ զուսպ։ Աշխատանքի վայրում նաև հնարավոր է ինչ-որ մրցակցություն լինի, որ դուք արդեն ցույց կտաք ձեր իսկական տաղանդը։ Ովքեր որ բիզնես ունեն, ձեր շահույթը միայն կապված է ձեր ջանքերից, եւ ովքեր որ աշխատում են ուրիշտեղ, եթե նույնիսկ քրտնաջան աշխատեք, ապա կարող եք բոնուսներ նաեւ ստանալ։ Եվ եթե դուք այսօր գովազդեք ձեր ապրանքներն ու ծառայությունները, ապա մեծ եկամուտներ կունենաք։ Առողջության հետ կապված, ինչպես որ ասացի, դրանց ուշադրություն դարձրեք, իսկ այդպես շատ լուրջ գլոբալ խնդիր չկա։ Հարգելի աջակցություններ, այսօր լուսնի դիրքի պատճառով կարող է ձեր հայացքը կյանքի նկատմամբ կտրուկ փոխվել։ Ոմանք նաև կարող են բավականին ակտիվ լինել, երազել։ Բարի նպաստ օրը ինչ-որ փոքր վերանորոգման համար եւ տան տարածքը թեկուզ զարդարելու համար։ Տանը փորձեք հարմարավետություն ստեղծել, իրերը կարգի բերեք։ Ձեր եւ ձեր սիրելիի միջև կտիրի ներդաշնակություն, վստահություն։ Լավ կլինի կազմակերպեք ընտանեկան ընթրիք։ Կարծես թե երեկել էր ձեզ համար այդպես։ Ոմանք կարող են նոր ծանոթություն ունենալ ինչ-որ հետաքրքիր որևիցե մեկի հետ։ Ձեր հաջողակ ժամը դա 15:00-ից մինչև 17:00-ն է եւ գույնը մանուշակագույնը։ Տղամարդկանց համար մի փորձեք փոխել իրադարձությունների ընթացքը, եթե ինչ-որ ծրագրեր վիճակված չեն կատարվել, թող այդպես մնան։ Կարող եք նոր հաճելի ծանոթություններ ունենալ, որոնք որ փոփոխություններ կբերեն ձեր կյանքում։ Եթե գործունեությունը փոխելու առաջարկ կստանաք, ապա միշտապես արագ որոշում կայացնել։ Լավ ուսումնասիրեք, կշրադատեք դրական եւ բացասական կողմերը։ Կանանց համար օրվա ընթացքում արեք այնպիսի բաներ, որոնք որ ձեզ կարող են հանգստացնել եւ գոհ կլինաք ձեր կատարած աշխատանքից։ Հակառակ դեպքում կարող է նաեւ դեպրեսիվ վիճակ առաջանա։ Պետք է նաեւ մտածեք ձեր իմունային համակարգը ամրապնդելու մասին։ Խմեք վիտամիններ, նաեւ թեյ, մեղրով։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր ոտքերի տակ, ձեր կողքերը կարող է հարվածել, կապտուկներ լինել։ Սիրային հարցերում կարող է ձեր զույգերից ինչ-որ կամ դուք կամ դիմացինը խանդիա տեսարաններ լինել եւ դրանով տարաձայնություններ առաջանա։ Ոմանց մոտ էլ, եթե ունեք ֆինանսական դժվարություններ, դա կարող է պատճառ դառնալ ինչ-որ վեճի մեջ մտնելու։ Իրավիճակը շտկելու համար փորձեք նստել եւ քննարկել կուտակված բոլոր խնդիրները։
Հարկավոր չէ այսօր գնալ հյուր կամ այցելել ինչ-որ մարդաշատ վայրեր, մնացեք տանը։ Ովքեր նոր են հանդիպում, այդպես կցանկանան միայնակ լինել, գնան, առանձնանան։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով բավականին շատ թղթաբանության է կուտակվել, դենց կարող եք նյարդայնանալ։ Մը կարող եք նաև գնալ ղեկավարի մոտ, նույնի մոտ եւ միասին փորձեք դուրս գալ այդ իրավիճակից, ինչ որ որոշում կայացնեք։ Եթե վերջերս ինչ որ ներդրումներ ձեզ խոչընդոտներին առաջացրել եւ հիասթափեցրել են ձեզ, ապա այսօր կզգաք փոփոխությունը դեպի լավը։ Առողջության հետ կապված կարծես թե խնդիրներ չկան, եթե ինչ որ արյուն եք հանձնել կամ որևիցե մի բան, այսօր այդ նորությունը դրական կլինի։ Նաև փորձեք, եթե ալկոհոլ եք շատ օգտագործում, դրանից ազատվել։ Հարգելի ջրհոսներ, այսօր հիանալի հնարավորություն կունենաք արագ եւ շահավետ գործարք կնքելու, ինչպես նաեւ նոր նախագիծ ձեռնարկելու համար։ Եթե այսօր ամուսնություն կնքեք, թեկուզ զաքսավորվեք, ապա երկար եւ ներդաշնակ կլինի ձեր ամուսնությունը։ Նաեւ օրվա ընթացքում խուսափեք իշխանություն ունեցող մարդկանց հետ ցանկացած տեսակի վեճերից, թե կարող լինել ոստիկան, ինչ որ բարեկ։ Այսօր խուսափեք ժամը 15-ից մինչև ժամը 16-ը ինչ որ կարևոր գործեր անելու համար, դրանք անհաջող կարող են ավարտվել, եւ կարող եք գրել կիտրոնի գույնը։ Տղամարդկանց համար մի քիչ բարդ օր է սպասվում, հնարավոր է աշխատավայրում ինչ որ աննշան խնդիրներ լինեն, թյուրիմացություններ, փորձեք փողզիջումներ գտնել, կարևորը չափից դուրս ագրեսիվ մի եղեք, երեկոն անցկացրեք ընտանիքի հետ միասին։ Կանանց համար մի քիչ ձեր առողջական վիճակը ինչ որ չի գոհացնի ձեզ, երևի թե պետք է մնաք տանը։ Ովքեր քրոնիկ հիվանդություններ ունեն, ապա կարող է մի փոքր սրանալ տամ, եւ փորձեք ցերեկը նաեւ քնել մի փոքր, այդպես ավելի ուշ կհավաքեք, կվերականգնեք ձեր կենսական էներգիան։ Եթե անձնական հարաբերություններում ինչ-որ կոնֆլիկտներ կառաջանան, պետք չէ այդպես բուռն արձագանքեք դրանց։ Սիրային հարցերում մի փոքր լարվածություն կարող է լինել ձեր հոգեհարազատ մարդու հետ, այնպես արեք, որ նա չխանդի կամ վստահության խնդիրներ չառաջանա։ Եղեք հանդուրժող նրա կարծիքի նկատմամբ։ Մի հրաժարվեք ռոմանտիկ արկածներից, ուղղակի ուրشادիր եղեք, որպեսզի կարող այնպես է կանոն, որ խանդի տեսարաններ ստեղծի։ Բայց ձեր այդ սիրավեպը ամուր է, եւ ընտանիքում, եւ եթե միայնակ եք նոր մարդ ու կարող հանդիպել, էլի նորից ձեր այդ նոր սկսվող հանդիպումները կամրանան, ոնց որ ամուր հիմքի վրա կլինեն սկսված։ Եթե հարաբերությունների մեջ եք, ինչ-որ մի հետաքրքիր, անսպասելի ինչ-որ ռոմանտիկ բաներ արեք։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերում այսօր ձեզ համար ամենահաջող օրերից մեկն է։ Ձեր ֆինանսական վիճակը կբարելավի, պլանները կիրականանան, կարող եք նաև հրաժարվել ուշադրության կենտրոնում լինելուց։ Բաց մի թողեք հնարավորությունը, որը որ կգա ձեր կյանք, փորձեք գործնական կապեր հաստատել մարդկանց հետ, նոր աշխատանքային առաջարկներ կարող եք ստանալ, եւ փորձեք վստահել ձեր գործընկերներին։ Դուք կհասնեք այն ամենին, ինչի մասին որ երազել էիք։ Առողջության հետ կապված, ինչպես որ ասեցի, դրանք էին, ինչ որ ավելի լուրջ խնդիրներ գոյություն չունեն, ինչ որ վտանգներ եւ այլն։ Հարգելի ձկներ, լավ օր է ձեզ համար, որպեսզի հոգ տանեք ձեր առողջության մասին։ Ոմանք այսօր կարող են հանկարծակի հանդիպել իրենց երկրորդ կեսին, եւ շատ ուրախալի եղեք, եւ զգուշ եղեք ձեր հարաբերությունները պահպանելու համար։ Եվ եթե նոր հարաբերություններ են, ուրախալի եղեք, ամենայն դեպքում միշտ ապեք այդ հարաբերություններում, ավելի լավ է սկզում եղեք լավ ընկեր, հետո նոր, մի հատ լավ միմյանց ճանաչեք, հետո նոր։ Ամուսնացած զույգերը կլինեն սիրով։ Կարող եք գրել այսօր դեղին երանգը, եւ ձեր համար հաջողակ ժամը դա 19:00-ից մինչեւ 20:00-ն է։ Տղամարդկանց համար մի փոքր անբարենպաստ օր է, ինչ որ նոր ձեռնարկումների, նաեւ նոր ամուսնությունների համար։ Ամենայն դեպքում դուք պատրաստ չեք նաեւ արմատապես փոխել ձեր կյանքը։ Պետք է հիշեք, որ այն ինչը, որ իսկապես ձերն է, կվերադառնա դեպի ձեզ։ Նույնը նաեւ ձեր անձնական կյանքի մասին է։ Մի բռնեք, ինչ որ մեկի ժամանակն ունի։ Կանայք այսօր կփորձեք ձեր աջակցությունն ու օգնությունը ցուցաբերել նրանց, ովքեր որ դրա կարիքն ունեն։ Նայեք ձեր շուրջը եւ առաջարկեք ձեր ուշադրությունը իրենց օգնելու նկատմամբ։ Փորձեք հնարավորինս խուսափել կոնֆլիկտային վիճակից։ Մի անտեսեք հիվանդության ամեն մի չնչին նշաններ։ Ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Սիրային հարցերում կարծես թե ոնց որ
Պետք է ընդունեք ուրիշի խաղի կանոնները, բայց դա ձեզ համար դուք կնյարդայնանաք, լարվածություն կառաջանա։ Ճիշտ բացատրեք ձեր զգացմունքները ձեր զուգընկերոջը։ Եվ դուք միասին պետք է աշխատեք ձեր հարաբերությունների վրա։ Որն էլ որ կօգնի ձեզ ձեր ապագա համատեղ կյանքում։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով, ովքեր որ բիզնես ունեն, ապա բիզնեսը ձեր հիանալի է։ Որևիցե ազդեցիկ ընկերոջ աջակցությամբ կարեք առաջընթաց ունենալ։ Լավ օր է նաև անշարժ գույք գնելու, խոշոր գնումների և բարեգործության համար։ Կարեք ինչ-որ հարթանում շահել լոտոյում նաև և երկար սպասված նվեր կարեք ստանալ։ Իսկ երեկոյան արդեն պետք է զերծ մնալ մեծ ծախսերից և ռիսկից։ Ամեն ինչ արեք առավոտյան։ Եթե ինչ-որ աշխատանք եք կատարում, ապա ջանքեր գործադրեք դրանք ավարտելու համար։ Ձեր քրտնաջան աշխատանքը վերջապես տալիս է իր արդյունքը, բերելով ձեզ մասնագիտական հաջողություններ։ Աշխատանքային առումը բավականին հագեցած օր է լինելու։ Նաև ոմանք կարող է աշխատավարձի բարձրացում ստանան, նաև բոնուս։ Առողջության հետ կապված միայն պետք է ժամանակ չվատնեք, ավելորդ վիճաբանության վրա դա կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա և այն, ինչը որ ես արդեն նշեցի։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։